Հայաստանում մարդու իրավունքները պաշտպանված են։ Ես Զեյթունում եմ, մեծահասակներ եմ, անապահով։ Այն որ ասում են, ես դրանց մեջն եմ, միջոցառումներով, ուրախությամբ ամուսնացած չեմ, բայց կուզենայի մի քիչ մեր ղեկավարին մեծ խելք բաժանեն եւ մենք հասնենք մեր հաջողությանը, թե Ղարաբաղը կլինի, մյուսը խաղաղության մեջ։ Դա է ամենակարևոր։ Եվ քանի որ նվիրված ենք սենց ջահել աղջկերքի հետ, տղաների ամուսնական, մեծեր, փոքրեր, թող նրանց են հիվանդներն է, շաքարով հիվանդ է պահում, քեռս կինն ա, համ քույրիկ եմ, համ ես։ Մի խոսքով, ես այնքան շնորհակալ եմ, որ դուք սենց հարց եք տալի, ես ձեր հարցին պատասխանում եմ ընտիր ձևով։ Կարևորն այնն ա, որ մարդը մտնի մարդկության մեջ, իրա տունից բռնած, հարազատներից բռնած, աղջկերքից էլ հասնել իրանց թագ ու պսակի, անախորժություններից էլ հեռու, դա ամենակարևորը դա է։ Բայց նես տեղեր ունենք, որ Զեյթունում մեծահասակների տեղ ենք, հայ առաքելական բարի, որ մենք էքսկուրսիաներ են գնում, մի եկա, Հովանավանք, Մուղնի, Սաղնոսավան, Օշա, Մաշտոցի գերեզմանները, տենց Սարդարապատ, Մուսալեռ, Էջմիածինում ենք էլի, այդպես մեզի տան, քաղաքապետարանն էլ մեզի հարգում է ամեն ձևով։ Ես ենք, գիտեք ինչի համար եմ այդ ձևի ուրախ։ Ես իմ ջահելների համար եմ ուրախան։ Ճիշտ է, ես ծնող չունեմ, ամուսնացած չեմ, բայց ես կցանկանամ այն մարդկանց, այն հաջողությանը, որ իրանք հասնեն խաղաղության, հաջողության եւ ամենակարևորը հիվանդներին առողջություն։